Բարև ձեզ, դուք դիտում եք ուրագիս լրատվականի հերթական թողարկումը, այսօր մեր ծրագրում։ Հանգստյան օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շրջան գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 280 անգամ, հայկական կողմը դիմել է պատժիչ գործողությունների։ Ադրբեջանը ավանտյուրիստական գործողությունների կգնա, բայց լայնամասշտաբ պատերազմ չի լինի, ազգային ժողովի փոխնախագահի հայտարարությունը։ Դեկտեմբերի 6-ին կայացած սահմանադրական փոփոխությունների հանրակրվեի արդյունքների եւ խախտումների վերաբերյալ քննարկումներ շարունակվում են։ Կենտրոնական դրական հանձնաժողովը հրապարակել է ամբողջ արդյունքները։ Վալերի Պերմյակովի դատավարությունը հրապարակային լուսաբանելու համար ստեղծված են բոլոր տարական պայմանները։ Լրագրողների հետ հանդիպման ընթացքում հավաստիացրել է Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահն ու դատական դեպարտամենտի ղեկավարը։ Վարչական իրավախախտումները հաշվարկելու բալային համակարգը եւ առաջարկվող փաթեթի դրականի բացասական կողմերը այսօր ներկայացրել է արտարադատության նախարարը։ Այսօր կայացել է ազգային ժողովի արտահերթ նիստը, որի ընթացքում իթիվս այլ հարցերի քննարկվել է նաև ազատ տնտեսական գործ տեղական արտադրության ապրանքների ներմուծման հարցը։ Տարադրամային շուկայում վերջին օրերի նկատելի է արտասահմանյան արժույթի փոխարժեքների տատանում, ռուսական ռուբլին օրորի արժե զարգվում է, որն է հիմնական պատճառը։ Գյուղից դեպի գլոբալ շուկա ծրագրի նպատակն է խթանել Շիրակի մարզի 30 գյուղական համայնքներու զբաղվածության եւ գյուղատնտեսական գործնեության աշխատանքներին։ Ծրագրի մեկնարկի եւ աշխատանքների մասին այսօր խոսել են ոլորտի պատասխանատուները։ Քեսաբլատակիա մայրուղին ազատագրված է, բացվել է նաեւ Քազդալ Մուավ մայրուղին մինչեւ Քեսապի սահմանային կետը։ Թուրքիան որոշում է կայացել Իրաքի Բաշիկա կոչվող շրջանում տեղակայված իր զորքերը տեղափոխել երկրի հյուսիս, որն է պատճառը։ Այժմ առավել մանրամասն, հանգստյան օրերին Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 280 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից, ինչպես նաև ականանետերից, նռնականետերից հայդիրկապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 3000 կրակոց, տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Պաշտպանական բանակի առաջապահ զորամասերը շարունակում են վստահորեն իրականացնել իրենց արչև դրված մարտական խնդիրը, անհրաժեշտության դեպքում դիմելով պատժիչ գործողությունների։ Պաշտպանության նախարարությունը հրապարակել է նաև տեսանյութ, թե հայկական կողմը ինչպես է դիմել պատժիչ գործողությունների, վնասազերծելով հակառակորդի պաշտպանական հենակետերից մեկը։ Ադրբեջանը խորամանկ քայլերի կգնա, բայց լայնամասշտաբ պատերազմ չի լինի, այսօր նման հայտարարությամբ է հանդես եկել ազգային ժողովի փոխնախագահ Էդվարդ Չարմազանովը։ Նա իր խոսքում նշել է, որ հրադադարի պահպանման ռեժիմի խախտումները ոչ միայն մարտահրավեր է Հայաստանին եւ Արցախին, այլ նաեւ միջնորդ երկրների ներկայացուցիչներին։ Ցանկացած բանական առաջարկող կարգավորման ոչ դիպուկահարներին են հանում շփման գծից, ոչ էլ հրաժարվում են ռազմական լուծումից։ Ես ի դեպ դրա մասին խոսել եմ նաև հայկական համայնքի հետ հանդիպանը Բուենոս Այրեսում, նշելով, որ միջազգային հարավությունը պետք է խստագույն ստատապարտի, ոչ թե հավասարության նշան դնի, այլ պետք է խստագույն ստատապարտի գործով դատապարտի Ադրբեջանի նման առհամարական եւ լեգիտիմ պահվածքը, որովհետեւ երբ ԵՀԿ նախարարները հանդես են գալիս հայտարարությամբ, որ խնդիրը պետք է ունենա բացառապես խաղաղ կարգավորում, եւ դրանից 1 օր, 2 օր անց Ադրբեջանը ԵՀԿ նախարարների հայտարարությանը վերիտակսվել են եւ պարոն Քերին եւ պարոն Լավրովը նմանատիպ պատասխան է տալիս, սա նշանակում է, որ սա մարտահրավեր է ոչ միայն Ղարաբաղին, ոչ միայն Հայաստանին, այլ նաեւ հենց նախ եւ առաջ միջնորդ երկրներին։ Պատերազմը ավարտված չի, քանի դեռ սահմանում զոհվում են տղաները, քանի որ մարտիկ արդեն տանկերով են գրակում, բնականաբար
քանի դեռ չկա վերջնական խաղաղության պայմանագիր, մենք պետք է գիտակցենք, որ պատերազմը ավարտված չէ, բայց լայնամասշտաբ պատերազմի հավանականություն չեմ կարծում, որ հնարավորություն կա։ Գոնե այս փուլում ես կարծում եմ, որ դժվար է, որովհետև լայնամասշտաբ պատերազմի դիմելը դա ապտակ կլինի նախ եւ առաջ համանախագահ երկրներին։ Օրերս լրացամիջոցներում լուրեր էին շրջանառվում, որ քննարկվում է Ջեյմս Հոլիկին այլ դիվանագետով փոխարինելու հարցը։ Աստեղեկությունների պատճառն այն է, որ ՀԱԿ ամերիկացի համանախագահ Ջեյմս Հոլիկի որոշ հայտարարությունների պատճառով Ադրբեջանի իշխանությունները դժգոհություն են հայտնել Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտին։ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանատունը հերկել է մամուլում այս տեղեկությունները, նշելով, որ Միացյալ Նահանգները լիովին հավատում եւ վստահում է դեսպան Հոլիկին։ Նա որպես համանախագահ շարունակելու էր գործնեությունը, ասված է դեսպանատան տարածած հայտարարության մեջ։ Դեկտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության Հանրակրվեի Կենտրոնական Հանձնաժողովը կազմել է արձանագրություն 2015 թվականի դեկտեմբերի 6-ի Հայաստանի Սահմանադրությամբ Փոխությունների Հանրակրվեի քվեարկության արդյունքների մասին, հիմք ընդունելով տեղամասերում քվեարկության արդյունքների վերաբերյալ արձանագրությունները, վերահաշվարկների արդյունքները քվեարկության արդյունքների վերաբերյալ ընդունած որոշումները տեղեկացնում են Հայաստանի Կենտրոնական Դրական Հանձնաժողովի մամուլի ծառայությունից։ Այսպիսով, երբ են ուժի մեջ մտնելու սահմանադրական փոփոխությունները, ինչ գործընթացներ են նախորդելու դրանց, այս հարցերը խառնաշփոթ են առաջացրել իրավաբանական ոլորտի ներկայացուցիչների մոտ, քանի որ այժմ արդեն ընդունված սահմանադրության փոփոխությունները իրենք էլ գրված են խրթին ու անհասկանալի։ Հայաստանի Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովը արտահերտ նիստում ամփոփել է դեկտեմբերի 6-ին Հայաստանում կայացած Սահմանադրական Հանրակրվեի արդյունքները։ Ըստ ԿՀ ամփոփիչ արձանագրության Հանրակրվեի քվեարկությանը մասնակցել է ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիների 50.74%-ը։ Սահմանադրական փոփոխությունների նաև է ասել քվեարկողների 63.37%-ը և ոչ է ասել 32.36%-ը։ Անբավեր է ճանաչվել 53.435 քվեաթերթիկ, իսկ տեղամասային հանձնաժողովներում մարված քվեաթերթիկների թիվը կազմել է 1.337.670։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի հաղորդագրության մեջ մասնավորապես նշվում է. Հաշվի առնելով վերոհիշյալ արձանագրությունը, Կենտրոնական հանձնաժողովն ամփոփել է դեկտեմբերի 6-ին կայացած հանրակրվեի արդյունքները եւ որոշում ընդունել համաձայն որի 2015 թվականի դեկտեմբերի 6-ին հանրակրվեի դրված Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխությունների նախագիծն ընդունված է։ Ինչ է սա ենթադրում։ Ըստ էության, ամբողջությամբ փոփոխված մայր օրենքը երբ է կորցնականում կիրառություն գտնելու։ Համաձայն օրենքի սահմանադրությունը կամ դրանում փոփոխությունները եւ հանրակրվեով ընդունված օրենքները ուժի մեջ են մտնում Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեղեկագրում հանրակրվեով ընդունված իրավական ակտի հրապարակման հաջորդ օրվանից։ Իսկ երբ է հրապարակվելու պաշտոնական տեղեկագիրը։ Ըստ հանրակրվեի մասին օրենքի, Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովի կողմից հանրակրվեի վերջնական արդյունքների հրապարակվելուց հետո 8-րդ օրը, եթե այդ որոշումը չի փոխակերպվել սահմանադրական դատարանում։ Այսօրվա դրությամբ սահմանադրական դատարան ոչ թե չի փոխակերպվել, ավելի շուտ չի ընդունվել, հա, փոխակարգումը, բայց որ ինքը ուժի մեջ է մտնելու Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեղեկագրում հրապարակվելու հաջորդ օրվանից։ Փաստաբանների եւ ընդհանրապես իրավաբանների համար բավականին բարդ գործընթաց է ուսումնասիրել եզրափակիչ դրույթները, որովհետև բավականին խրթին ձևով են ներկայացված, թե ինչ ձևով պիտի կիրառություն գտնի սահմանադրությունը։ Կիրառությունից առաջ, սակայն, սահմանադրության փոփոխված տարբերակի ուժի մեջ մտնելուց հետո ենթադրվում է, որ կլինեն հանրակրվեով ընդունված մի շարք օրենքների փոփոխություններ։ Սա իր հերթին ենթադրում է բավականին երկար եւ աշխատատար գործընթաց։ Կան դրույթներ, որոնք նաեւ փոփոխություններ են ենթադրում այլ օրենքներում, հա, ամբողջ մեր Հայաստանի Հանրապետության տարբեր օրենսդրական ոլորտներում կատարվելու են փոփոխություններ, համապատասխանեցվելու են տվյալ օրենքները սահմանադրությանը, հաշվի առնելով, որ այն գերակա օրենքն է։ Հիմնականում ես նկատեցի, որ այդ կաշկով պիտի ուշ ստանան սահմանադրական կաշկի հիմունքներ, գլուխը, մարդու իրավունքների ազատություններին վերաբերող գլուխը, երկրորդ գլուխը եւ երրորդ գլուխը նպատակները, պետության նպատակները, այսինքն թե ինչ նպատակ ունի պետությունը տվյալ դեպքում օրենսդրական դաշտը կարգավորելու կամ մարդու իրավունքների եւ ազատությունների կարգավիճակը երաշխավորելու առումով, այսինքն երրորդ գլուխը։ Փաստորեն սահմանադրության փոփոխված տարբերակի առաջին, երկրորդ եւ երրորդ գլուխներն ըստ էության ուժի մեջ են մտնում հրապարակման պահից, մինչդեռ երկրի կառավարմանը վերաբերող դրույթները դեռ
ևս անցնելու են որոշակի ընթացակարգ։ Հենց վաղվանից մենք չենք անցնում խորհրդարանական կարգի։ Խորհրդարանական կարգի անցնում է այն ժամանակ, երբ որ նախակայելի ազորությունների դատարման ժամկետն է, լիազորություններն է դատարում, դրանից հետո նոր սահմանադրության ընթացակարգով է շարունակվելու։ Այսինքն 2016 թվականի հունիս ամիսն է նշվում, 2017 թվականի ընտրություններն են նշվում, նախագահի լիազորությունների դատարությունն են նշվում, այսինքն 2018 թվականը, եւ ստացվում է մի այնպիսի վիճակ, որ ըստ էության երևի իմ կարծիքով որոշակի խրթին իրավիճակ կստացվի, որովհետև ստացվում է, որ որոշ դեպքում, օրինակ, ազգային ժողովին վերաբերող այն թրույթը, որ ազգային ժողովի պատգամավորների թիվը առնվազն պիտի լինի ոչ պակաս 101-ից, արդեն իսկ ստանում է օրինական ուժ, հենց տեղեկագրում հրապարակելու օրվանից։ Մարին Եթերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։ Վարչական իրավախախտումները հաշվարկելու բալային համակարգը, որն առաջարկվում է արտարադատության նախարարության մշակած օրինագծում, տարածվում է բոլոր վարորդների վրա, այն դեպքում, եթե նրանք տուգանվել են կատարած խախտման համար։ Այս մասին հայտարարել է արտարադատության նախարար Արփինե Հովանեսյանը։ Բալային համակարգով լուծվում և սահմանված կարգով վճարելու խնդիրը և կարգապահարելու, ասել է նախարարը։ Արփինե Հովանեսյանը նշել է, որ 5000 դրամ տուգանվելու դեպքում վարորդի հաշվին 10 բալ է կուտակվում, 600 բալից ավելի դեպքում վարորդը զրկվում է վարորդական իրավունքից, միևնույն ժամանակ նա հնարավորություն ունի նվազեցնելու բալերը տուգանքները վճարելով։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատանի նախագահ Գագիկ Հովանեսյանը դեռ նախորդ շաբաթ լրագրողների հետ հանդիպմանը խոստացել էր, որ Պերմյակովի դատավարության ժամանակ լրագրողների համար ստեղծվելու են հարմար պայմաններ։ Նույն այսօրը կրկին վերահաստատել են Հայաստանի դատական դեպարտամենտի ղեկավար Կարեն Փոլակյանը, նույն կառույցի արարողակարգի և հասարակայնության հետ կապերի ծառայության ղեկավար Արման Խաչատրյանը։ Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի անդամների սպանության մեջ մեղադրվող Վալերի Պերմյակովի գործով դատական նիստի լուսաբանման համար արվելու է հնարավոր ամեն ինչ՝ դրա հրապարակայնությունն ապահովելու նպատակով։ Այս մասին այսօր լրագրողների հետ աշխատանքային հերթական հանդիպման ընթացքում մեկ անգամ ևս վերահաստատեց Հայաստանի Հանրապետության դատական դեպարտամենտի ղեկավար Կարեն Փոլադյանը։ Արտակնանիստի անցկացման վայրն այսօր կրկին ուսումնասիրվել է և հստակորեն որոշվել, թե ինչպես կկազմակերպվի լրագրողների աշխատանքը դատական նիստերի դահլիճում։ Հաստատ է այն, որ լրատվամիջոցների մուտքը նիստերի դահլիճ որևէ կերպ չի խոչընդոտվի։ Ավելին, ռազմապազայի տարածքում տեղադրվելու են երկու խոշոր վրաններ, որտեղ կլինեն մեծ հեռուստացույցներ։ Դրանցից մեկը ծառայելու է լրատվամիջոցներին, իսկ մյուսը հասարակության լայն զանգվածներին, ովքեր հետաքրքրված են լինելու դատական գործընթացով և ցանկություն ունեն տեղում իրազեկվելու, թե ինչպես է ընթանում դատավարությունը։ Ի դեպ, թեև դատավարությունը տրմպաց է և բոլոր ցանկացողների մուտքն ազատ, բայց պատասխանատուները միաժամանակ հիշեցնում են, որ նիստի տարածքը տեղերի առումով խիստ սահմանափակ է, ուստի հորդորում են հետաքրքրվողներին նշված վայրում հնարավորինս զերծ մնալ կուտակումներից։ Դատավարությունը լինելու է ավելի քան հրապարակային, քանի որ այն պատմությանը հայտնի աննախադեպ գործերից է և քննվելու է բացառապես թափանցիկ բոլորին տեսանելի կերպով։ Մարին Եթերբինյան, Օրագիծ։ Այժմ առաջարկում եմ ցանոթանալ Օրագիծ լրատվականի երկրորդ հատվածին համառոտ տեսաշարով։ Այսօր կայացել է ազգային ժողովի արտահերթ նիստը, որի ընթացքում ի թիվս այլ հարցերի քննարկվել է նաև ազատ տնտեսական գոտու տեղական արտադրության ապրանքների ներմուծման հարցը։ Տարադրամային շուկայում վերջին օրերի նկատելի է արտասահմանյան արժույթի փոխարժեքների տատանում, ռուսական ռուբլին օրորի արժե զրկվում է, որն է հիմնական պատճառը։ Գյուղից դեպի գլոբալ շուկա ծրագրի նպատակն է խթանել Շիրակի մարզի 30 գյուղական համայնքներու զբաղվածության և գյուղատնտեսական գործունեության աշխատանքներին։ Ծրագրի մեկնարկի և աշխատանքների մասին այսօր խոսել են ոլորտի պատասխանատուները։ Քեսաբլատակիա մայրուղին ազատագրված է, բացվել է նաև Քազդալ Մուավ մայրուղին մինչև Քեսապի սահմանային կետը։ Թուրքիան որոշում է կայացել Իրաքի Բաշիկա կոչվող շրջանում տեղակայված իր զորքերը տեղափոխել երկրի հյուսիս, որն է պատճառը։ Շարունակում ենք լրատվությունը։ Այսօր կայացել է ազգային ժողովի արտահերթ նիստը, որի ընթացքում քննարկվել են բազմաթիվ հարցեր։ Քննարկման դրված հարցերից մեկն էլ վերաբերել է ավելացված արժեքի հարկի մասին օրենքում փոփոխություններ կատարելուն և ոչ միայն Հայաստանի օդանավականներում գտնվող առևտրի կետերի, այլև ցամաքային տարածքում գործող առևտրի սրահների անմաքս առևտրի գոտու ռեժիմից օգտվելու հնարավորություն տալուն։ Ցանոթանալով անհրաժեշտության հիմնավորման հետ,
Նշվում է, որ նպատակը ընդամենը հավասար իրավական դաշտի ապահովումն է։ Արդյոք դուք այս գործիքը չեք դիտարկում առևտրի խթանման քաղաքականության համատեքստում, և եթե այո, ապա ունեք կանխատեսում, թե որքանով կարող ենք խթանել առևտուրը։ Երկրորդը, տեխնիկական ինչպիսի լուծումներ է պատկերացվում երկաթուղային կայարաններում, արդյոք քննարկվել այս հարցը նույն փոխադրող կազմակերպության հետ և իրենք ինչպես են։ Եթե հնարավորություն է ստեղծվում օդանավակայաններում նմանատիպ գործունեություն ծավալելու օրինակով, նաև ցամաքային անցակետերում, սամանային անցակետերում նույն գործունեությունը ծավալել, իսկ խոսքը վերաբերում է առևտրային գործունեության մասին, բնականաբար ուղղակի շատ ծանրացնելու, թվարկելու առումով, հիմնականում շեշտադրումը կատարվել է հավասար պայման ապահովելու համար առումով։ Ինչի հենց առաջին հերթին հավասար, որովհետև եթե գործունեության տեսակը նախատեսված է, կարգավորված է, փաստացի տարիների վեր գործում է, որևէ խնդիր չի առաջացնում, բայց նախատեսված է միայն օդանավականում, ես արդեն նշեցի, ինչի չթողնել, որ դա լինի նաև ցամաքային անցակետերում սահմանների վրա։ Սա է խնդիրը, եղել է և մասնավոր հատվածից պահանջ, և նաև նայել ենք, որ երկրներում շատ ընդունված է, նորմալ է, գործում է, մենք ընդամենը գործող կարգերը տարածում ենք նաև ցամաքային անցակետերի վրա, մենք քննարկում ավելի ընդգրկուն արեցինք, նաև նույնիսկ առնչվելով քննարկեցինք նաև Եվրասիական միության մասով եղած խնդիրներին, բայց այս օրենսդրական փոփոխությունը ընդամենը ասում է այն, ինչ որ գործող ընդհացակարգը կա, որևէ ձևով մենք դրան չենք անդառնում, նույնը կարող է գործել բացի օդանավականից, նաև Հայաստանի Հանրապետության տարածքի այլ տեղերում։ Տնտեսագետ Հաթուլ Մանասերյանի սպասումներով Հայաստանում չի կրկնվի նախորդ տարվա նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին ռուսական ռուբլու կտրուկ արժեզրկման հետևանքով դոլարի և եվրոյի փոխարժեքների կտրուկ դատանումը և դրանով պայմանավորված իրարանցումը։ Ըստ Հաթուլ Մանասերյանի, ռուսական ռուբլու ներկայիս արժեզրկումը ավելի շատ պայմանավորված է ոչ միայն նավթի գների անկման, այլև ռուսական տնտեսության լուրջ անկումային գործընթացների հետ։ Հայաստանի տնտեսությունը բարեբախտաբար առաջին 9 ամիսներին գրանցել է 4.9%-ով տնտեսական աճ, և եթե համեմատենք Ռուսաստանի հետ, մեր մոտ կան զարգացման օրինաչափություններ և զբոսաշրջության և տեղեկատվական տեխնոլոգիաների և գյուղատնտեսության զարգացման առումով այս տարի համեմատաբար լավ տարի էր, եզրափակել է Թաթուլ Մանասերյանը։ Տարադրամային շուկայում վերջին օրերին նկատելի է արտասահմանյան աշուտի փոխարժեքների տատանում, ռուսական ռուբլին օրորի արժեզրկվում է և դրամափոխանակման կետերում 1000 ռուբլու դիմաց տրվում է ամենացածր արժեքը 6800 դրամ։ Սա անցած տարվա ամենացածր գինն է, որը մի քանի անգամ կրկնվել է այս տարվա մեջ։ Տարեմուտին ինչով է պայմանավորված ռուբլու արժեզրկումը։ Արդյոք անցած տարվա օրինակով ռուսական աշուտի անսպասելի արժեզրկումը կհանգեցնի դոլարի, եվրոյի փոխարժեքների կտրուկ տատանումների և դրանով պայմանավորված գնաճի ու տնտեսական այլ խնդիրների։ Մայրամասներում գործընկեր Յուլիա Գրիգորյանի տեսանյութում։ Այսօր կեսօրից դրամափոխանակման կետերում 1000 ռուբլու դիմաց տրվում էր 6800 դրամ։ Ռուսական աշուտի գնանկումը հասել է ռեկորդային ցուցանիշի։ Եթե հաշվի առնենք, որ մոտ 2 տարի առաջ դրամի հարաբերակցությամբ այն տատանվում էր 11-ից 13000 դրամի սահմաններում, ապա 2014-15 թվականներին ռուբլու արժեքը գրեթե կրկնակի նվազել է։ Նավթի քնի կտրուկ անգում ենք մենք տեսնում համաշխարհային շուկայում, իսկ դա բերում է իրեն հերթին դոլար ռուբլի արժեզրկման, այսինքն դոլարի արժևորման ռուբլու արժեզրկման, 70 ռուբլուց ավելի է արդեն 1 դոլարը ռուսական շուկայում, իսկ ինչով է սա ազդում Հայաստանի Հանրապետությունում ռուբլի դրամ հարաբերակցանը, այստեղ կա քրոս կուրս հասկացությունը տնտեսագիտության մեջ, այսինքն դոլարը ռուբլու փոփոխությունը իր այսպես ասած հարաբերական առումով ազդում է նաև դոլար ներողություն ռուբլի դրամ հարաբերակցության։ Ձեռնես այդ կան ոչ աշխատանք կա, ոչ բան կա, ի՞նչ անենք։ Ստիփաս պետք է մանրենք, ի՞նչ կան ուզում աղն։ Վադե գները ռուսականի աշխատած չի երևա։ Իսուր հելեմ ենք դուք փող գալում ասթե, ի՞նչបាន չի անում։ Ինչքան մանրեցիք, ինչքան հեռացել։ Մանրել եմ 5000 ռուսական, ինձ տվել են 6-8-ով 2000 մանրը, հավանա ոչ մի բան չի գալու։ Վաղը սկսվող պաշտպանական գործառնությունների հանձնաժողովի նիստն է, որում ենթադրվում է, որ այսպես ֆինանսավորման տոկոսադրույքը կբարձրանա 2006-ից հետո առաջի անգամ, և սա բերում է դոլարի արժևորման ամբողջ համաշխարհային շուկայում, իսկ ինչպես նշեցի մեխանիզմը իմ խոսքում, դա բերում է դոլար ռուբլի հարաբերակցության հոգու դոլարի արժևորման, որը նաև ազդում է ռուբլի դրամ հարաբերակցությունում քրոս կուրս կոչվ
հաշվածով։ Ռուբլու փոխարժեքի անկումը սկսվեց դեկտեմբերի 1-ից եւ օրորի արժե զրկվելով նույն ամսվա 9-ին իջավ 7000 դրամից։ Գրեթե 1 շաբաթ տարադրամային շուկայում ռուբլին չի կայունանում։ Ինչպես նշեցին դրամափոխանակման կետերում, թեև ամանորյա ծախսեր կան, սակայն ռուբլի դրամփոխանակումը էապես պակասել է։ Նախորդ ամսվա մեջ ռուբլու ամենաբարձր արժեքը եղել է նոյեմբերի 6-ին 7.5, դրանից հետո նկատվել է արժե զրկման միտում։ Իմ տղեսի 9 ամիս գնացել է Ռուսաստան, բայց 9 ամսվա մեջ 90 կոպեկ չի ուղարկել, որովհետև կխապեն, այստեղ կերտան, այնտեղ կխապեն, այնտեղ կերտան, այնտեղ կխապեն։ Անտոնը ասում են 2 կոպեկը մանրենք, որ կարողանան գոնե մի երկու բան առնենք։ Իզուր տեղը ինչ-որ աշխատին կանք, բայց դե մի հետ է։ Ներքին գործոնը դա ռուբլու առաջարկի ավելացումն է։ Մենք շատ լավ գիտենք, որ դեկտեմբերի 2-րդ կեսից սկսած ավելանում է սպառողական ծախսերը պայմանավորված ամանորի ծախսերով, իսկ մեծամասն սպառողական ծախսերի դա ռուբլային տրանսֆերտների հաշվին է, իսկ մարդիկ, ովքեր ասենք տարվա ընթացքում կուտակել են որոշակի ռուբլի կամ դրսից բերել են ռուբլի, սկսում են փոխանակել այս բային աշխատային շուկայում, եւ սա բերում է լրացուցիչ առաջարկը ռուբլու, իսկ ռուբլու լրացուցիչ առաջարկը բնականաբար բերում է ռուբլու արժեքի նվազեցման։ Այն ապրանքները, որ մենք արտահանում ենք Ռուսաստան, միանշանակ այդ ապրանքների, ուրեմն, վաճառքը կնվազի։ Երկրի տնտեսության եւ գործարար ակտիվության վրա դրամավարկային այս քաղաքականությունը բացասաբար է ազդելու, հանգեցնելով գնողունակության եւ ապրանքաշրջանառության անկման։ Ելք այս իրավիճակից այնուամենայնիվ կա։ Սա կարելի է մեղմացնել միայն տնտեսությունում կառուցվածքային վերափոխումներ իրականացնելու ճանապարհով, այսինքն նվազեցնելով մենաշնորների տեսակարգիչը տնտեսության մեջ, խթանելով մրցակցությունը, նպաստելով ներմուծմանը փոխարինող արդարադրությունների զարգացման, այսինքն ներմուծման ծավալների նվազեցման հոգուտ հայրենական արդարադրողի առավելություններ կարելի է փնտրել հիմնականում ներմուծման մասով, այսինքն այն ապրանքները, որը հիմնականում մենք ներմուծում ենք այլ երկրներից, եւ Ռուսաստանը ունի համապատասխան ապրանքներ, մենք կարող ենք ներմուծել Ռուսաստանից, որովհետեւ Ռուսաստանում կարծես թե քաղաքականությունը սահմանվում գնաճ, այսինքն պահպանել գները եւ բացառել գնաճը հնարավորին չափով։ Այս իրավիճակը մեզ հնարավորություն է տալիս հնարավորին ցածր գներով ապրանքներ ներմուծել։ Առայժմ դրամի կայունությունը դոլարի եւ ռուբլու նկատմամբ պահպանվում է, սակայն առաջիկայում ռուբլու հնարավոր անկման եւ դոլարի արժեվորման հետևանքով բալանսը երկար պահպանել հնարավոր չի լինի։ Յուլիա Գրիգորյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։ Գյուղից դեպի գլոբալ շուկա ծրագրի նպատակն է խթանել Շիրակի մարզի 30 գյուղական համայնքներում զբաղվածության եւ գյուղատնտեսական գործնեության քանակական եւ որակական աճակապ, հաստատել գյուղացիական տնտեսության եւ գյուղատնտեսական արտադրանքի շուկայի միջև։ Ծրագիրը մեկնարկել էր դեռևս սեպտեմբեր ամսին։ Ըստ գյուղմատերքների նաև երևում է, թե ոչ գյուղը ինչ ուղղությամբ է մասնագիտացված։ Հիմնականում մանտաշարևշատ գյուղերը Կազարի արդարադրությամբ են ավելի շատ մասնագիտացած, Կազար, Կարտոֆիլ։ Ճիշտ է, քանակությունը քիչ է, բայց հիմնականում մասնագիտացումը այդ ուղղությամբ է։ Հավաքում ենք Arm Agro AM։ Մուտք են գործում համապատասխան համացանցային տիրույթ եւ ցանոթանում այս եւ այլ նմանատիպ տեղեկատվության։ Կայքը լայն հնարավորություն է գյուղատնտեսական արտադրանքի իրացման խնդիրների լուծման համար։ Այն իրատեսական հնարավորությունը ոչ միայն տեղական, այլ նաեւ արտաքին շուկա դուրս գալու համար եւս։ Կայքի պատրաստումն իրականացվում է գյուղից դեպի գլոբալ շուկա ծրագրի շրջանակում։ Որպեսզի մարդիկ կարողանան հանգիստ գյուղատնտեսական գործունեություն իրականացնել, դիմանան, որ իրենց արտադրած ապրանքը ի վերջո իրացվի, այսինքն հետագայում, ինչպես շատ դեպքեր մենք իմանում ենք, այդ ապրանքը ուղղակի փչանում եւ գյուղացիները դրանք թափում են։ Դրա համար որոշեցինք ստեղծել մի հաշթագ, որը հնարավորություն կտա գյուղացիներին չմիջնորդավորված նաեւ վաճառք իրականացնել, դա էլ շատ կարեւոր է։ Գյուղացիները պիտի ներկայանան իրենց արտադրած գյուղմտերքով ու հիմնականում գրանցվեն այդ սայթում, իսկ գնորդները չմիջնորդավորված կերպով մտնեն նաեւ ու զանգերի միջոցով կամ այլ տարբերակներով կապ հաստատեն հենց գյուղացիների հետ անմիջապես։ Կայքնորեր ձեգործարկվել պաշտոնական շնորհանդեսը դեռ արջևում է, տեղեկատվությունն էլ համեմատաբար քիչ է։ Armagro.am կայքն առայժմ այնքան էլ հայտնի չէ, սակայն չնայած այդ հանգամանքին օրական շուրջ 300 այցելու ունի։ Ծրագրում ընդգրկված է մարզի ընդամենը 30 գյուղական համայնք։
30 համայնքները ընտրվել են Շիրակի մարզպետարանի հետ համագործակցելու միջոցով, ելնելով այն բանից, թե որ համայնքները ինչ արտադրանքի թողարկման մեջ են մասնագիտացած կամ ինչ պաշարներ ունեն արտադրանքի, դրանով ելնելով ընտրվել են 30 համայնքները ու արդեն այցելություններ են կատարվել, որի ժամանակ ներկայացվել է ծրագիրը և արդեն տվյալներ են հավաքագրվել, թե տվյալ պահին գյուղում ինչ արտադրանք է առկա, ինչ գնով, ինչ քանակությամբ եւ այլն։ Կատարվել են այցելություններ ընտրված համայնքներ, անցկացվել են ուսումնասիրություններ, հավաքագրվել է տեղեկատվություն։ Ծրագրում ընդգրկված համայնքներից ցանկացած գյուղաբնակ կարող է փոխանցել իր գյուղատնտեսական արտադրանքի մասին տեղեկատվություն, թողնելով կոնտակտային տվյալներ։ Առայժմ առավել ակտիվ են Ախուրյանի շրջանի համայնքները, իսկ որոշ համայնքներ նշում են, որ իրացման խնդիրներ չունեն։ Օրինակ կարող եմ ասել հենց Ամայսա գյուղը, գյուղապետարանից հայտնեցին, որ մենք իրացման խնդիր չունենք։ Չնայած որ հանդիպումների ընթացքում, գյուղացիների հետ հանդիպումների ընթացքում շատ խնդիրներ իհայտ եկան իրացման հետ կապված, ասեմ, որ այդ տվյալ տարածաշրջանում ճիշտ է հիմնականում անասնապահությունն է, իրացման հիմնական խնդիրը այնտեղ գինն է։ Առայժմ այս ինֆորմացիան կայքում տեղադրվում է ծրագրի պատասխանատուների կողմից, սակայն հետագայում նման հնարավորություն կստանան անձամբ արտադրանքի տերերը։ Նախատեսվում է նաև ընդլայնել ծրագրի աշխարհագրությունը, ընդգրկելով այլ մարզեր ևս։ Ալիսա Հակոբյան, Սամվել Պողոսյան, Օրագից։ Միջազգային լրացուցիչ Ավլատակե Մայրուղին ազատագրված է սիրական բանակը, նախապես ազատագրելով Քեսապի մերձակայքում գտնվող Զահի Լեռնագագաթը, ազատագրել են նաև Քեսապ Լաթակե Մայրուղու բոլոր այն բլորները ու անտառները, որոնք ահաբեկչական խմբավորումներն օգտագործել են դիպուկահարների տեղակայման և շրջանը հրթիռակոչելու նպատակով։ Այս մասին գրում է Հալեպի Գանձասար թերթի Facebook-յան էջը։ Բացվել է նաև Քազդալ Մուաֆ Մայրուղին մինչև Քեսապի սահմանային գետը։ 3 տարի փակմանալուց հետո նախորդին առաջին անգամ ավտոբուսները Լաթակեից Քեսապ ուղևորվել են այդ Մայրուղով։ Սիրական բանակը ներկայումս վերականգնում է Մայրուղին, ականազերծելով, ասֆալտապատելով այն, մինչև պաշտոնապես Մայրուղին հայտարարվի ապահով տարածք։ Ըստ նույն աղբյուրի, քեսապցիները ներկայումս ավելի հանգիստ են շրջանում, թեժբախումներ տեղի չեն ունենում։ Ադրբեջանի, Վրաստանի ու Թուրքիայի արտգործնախարարների հերթական երակոմ հանդիպումը տեղի կունենա Թբիլիսիում դեկտեմբերի 21-ից 22-ին, ինչպես տեղեկացնում է ապագործակալությունը, այս մասին ասել է Վրաստանի արտգործնախարարը։ Նրա խոսքերով երակոմ հանդիպման շրջանակներում նախարարները կքննարկեն այսօրվա համար կարևոր ու արդիական հարցեր։ Երակոմ հանդիպման ընթացքում կքննարկվեն մեր համագործակցության շատ ուղղություններում արդիական հարցեր։ Առաջին հերթին քննարկվելու են ռազմավարական ու տնտեսական համագործակցության առնչվող հարցեր, ինչպես նաև Բաքու-Թբիլիսի կարգ-սերկատգծի նախագծի իրականացման հարցը, ինչպես նաև այլ տրանսպորտային լոգիստիկ հարցեր մետաքսի ճանապարհի շրջանակում, ասել է նախարարը։ Իրաքի Բաշիկա շրջանում տեղակայված Թուրքիայի զինված ուժերի խմբավորումների մի մասը դուրս է բերվել Մոսուլ քաղաքի մոտակայքում տեղակայված ճամբարներից, այս մասին հայտնում է Իրաքի լրատվական գործակալությունը, վկայակոչելով Թուրքիայի զինված ուժերի անանուն ռազմական աղբյուրները։ Նույն աղբյուրի տեղեկություններով ուժերը դուրս են բերվել ձեռք բերված նոր համաձայնության շրջանակներում։ IDR կայքի փոխանցմամբ զինված ուժերը տեղաշարժվում են Հյուսիս Դոհուկ քաղաքի ուղությամբ շրջապակման մեջ առնելով քրդական Փեշմերգայի ուժերը։ Հիշեցնենք, որ անցյալ շաբաթ թուրքական զինուժի ստորաբաժանումը մտել էր Իրաք, ինչն առաջացրել էր Իրաքի կենտրոնական իշխանությունների զայրույթը։ Իրաքը Թուրքիային մեղադրել էր իր ինքնիշխանությունը ոտնահարելու և իր պետության տարածքում զինված ուժեր տեղակայելու մեջ։ Բաղդադն իր ինքնիշխանության ոտնահարման կապակցությամբ արդեն դիմել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին և Արաբական պետությունների լիգային։ Այժմ առաջարկում եմ ցանոթանալ միջազգային այլնորությունների թարգմանաբար և տեսաշարով, այն ձեր ուշադրությանը կներկայացնեմ գործընկեր Հայկանուշ Հայրապետյանը։ Դուք դիտում էիք Օրագի լրատվական երթական թողարկումը, այժմ ցանոթացեք մարզաշխարհի նորություններին, կհանդիպենք։ Գյումրու մարմնամարզական մարզաձևերի մարզադպրոցի գեղարվեստական մարմնամարզության 20-20-ից բաղկացած խումբն իր մարզումներն անցկացնում է թիվ 2 դպրոցում։ Մարզագույքի ու մարզական պարագաների պակաս կա, սակայն մարզադալիչն ունի մի առավելություն՝ հատակը փայտից է, ինչն արդյունավետ պարապմունքների կարևորագույն նախադրյալներից մեկն է։ Երիտասարդ մարզիչ սպորտի վարպետ Նաիրա Մինասյանը հանրապետության բազմակի հաղթող է, աշխարհի առաջնության կրկնակի մասնակից ու ցանկանում է իր աշակերտուհիներին տեսնել շատ ավելի մեծ հաջողություններով։ Մարզօջախի ուսմասվար Էդուարդ Ալագյուզյանը մեծ հույսեր է կապում այս խմբի հետ։ Մարզաձևը մեր մարզադալիճում դեռ վաղուց էր գործում, չունենալով պայմաններ տեղափոխվեցին Բարձագույն վարպետության դպրոց։ Մոտ 3 տարի առաջ մենք կարողացանք նորից մարզաձևը վերականգնել մարզադալիճում,
մեր երեխաները ապրեն, կարողացան միջազգային մրցումներին գրավել պատվավոր տեղեր, կարելի նշել, որ բացի Վրաստանի թիմերից մասնակցում էր նաև Ադրբեջանի թիմը, որը լուրջ թիմ է համարվում, եւ երեխաները պատվով եկան։ Խմբի առաջատարը հանդիսանում է Լուիզա Մանուկյանը, նա առաջին տեղ է գրավել սպորտի վարպետի ծրագրով Վրաստանի միջազգային մրցաշարում։ Լուիզան նպատակադրվել է ամեն գնով մասնակցել Եվրոպայի առաջնությանը։ Վստահ է, որ դա իր ուժերից վերջ է։ Այս անգամ իմ մասնակցությունից գոհ եմ, բայց այսքանով չեմ եզրափակվում, ուզում եմ մասնակցել Եվրոպայի եւ աշխարհի մրցումներին, իհարկե շատ դժվար է, բայց կմարզվեմ, որպեսզի հասնեմ իմ նպատակին։ Այդ նույն մրցումներում սպորտի վարպետի տեկտացուի ծրագրով հաղթողի կոչման է արժանացել նաեւ Անի Նիկողոսյանը։ Մասնակցել եմ Վրաստանի միջազգային մրցումներին, շատ բարդ մրցումներ էր եւ գրավել եմ առաջին տեղը։ Առաջին մեծահասակների կարգով նույն մրցումներում մրցանակակիր է դարձել Մարիամ Դավթյանը։ Վերջինս արծաթե մեդալի է արժանացել նաև Սվենտանա անվանումով միջազգային մրցաշարում։ Ես մասնակցել եմ Բաթումիում կայացած միջազգային մրցումի եւ գրավել եմ 3-րդ տեղը։ Հուսով եմ, որ մյուս մրցումներին ավելի բարձ արդյունքների կհասնեմ։ Նաիր Ամինասյանը հավակտոտ մարզիչ է։ Նա որոշեց առանձնանալ մարզական բարձագույն վարպետության դպրոցում գեղարվեստական մարմնամարզության պարապող ընդհանուր խմբից։ Նա ստեղծել է իր առանձին խումբը և վստահ է իր ուժերին։ Ցանկանում է, որ իր սաներն ասնեն իրենից։ Քաջածանոթ է հայտնի մարզական դարձվածքին։ Լավ մարզիկը լավ մարզիչ չի դառնում։ Սամվել Աղանյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։